ենք պտտումով կատլետ։ Մենք արդեն բխումը խառնեցինք, ամենուկները լցրեցինք, հիմա պետք է լցնենք 4 կտար, այ նոր կտարով։ Դեռ այս է կտարով մա։ Պետք է նայենք, որ կատլետը չվառվի։ Պետք է դնենք և բաֆախացնենք նոր։ Հիմա սուտեք։ Այլ շատ կտուրել։ Հիմա սուտեք։ Չէ դեռ։ Պետք է կատլետը կարմրի, որ սոսենք։ Պետք չի լինում, ու չի չի լինում։ Thank you.
կարծիքով շատ հրաշալի կոտլետներ է ստացվել։ Միայն կասկածում եմ, որ դրվա կլինեն։ Պաշինյանը, դուք նույնպես կարող եք պատրաստել այսպիսի կատլետներ։ Ստեղ չում։